Hyranod, Bnagaran, Badigalust. Ազատ սենյակ ունե՞ք։ Ազատ համար ունե՞ք։ Սենյակում լոգարանք կա։ Դուք նախընտրում եք մեկ տեղանոց երկու մարդ ճակալ։ Դուք ցանկանում եք երեք տեղանոց սենյակ։ Սենյակ լոգարանով, պատշգամբով, ցնցուղով։ Սենյակ նախաճաշով։ Որքան է մեկ գիշերվա արժեքը։ Նախ կցանկանայի տեսնել սենյակը։ Այո, իհարկե։ Շնորհակալություն։ Սենյակը շատ լավն է։ Կարող եմ ամրագրել այս երեկոյի համար։ Մի քիչ թանկ է ինձ համար։ Շնորհակալություն։ Կարող եք հոգտանել ուղեբեռիս համար։ Ներողություն։ Որտեղ է գտնվում իմ սենյակը։ Այն առաջին հարկում է։ Վերելակ կա։ Վերելակը ձախի վրա է։ Վերելակը աջի վրա է։ Որտեղ է գտնվում լվացքատունը։ Այն առաջին հարկում է։ Առաջին հարկ։ Սենյակ։ Լվացքատուն։ Վարսավիրանոց։ Ավտոկանգար։ Որտեղ է գտնվում նիստերի դահլիճը։ Նիստերի դահլիճ։ Լողավազանը տաքացվում է։ Լողավազան։ Ինձ ժամը 7-ին արթնացրեք, խնդրեմ։ Բանալին, խնդրեմ։ Քարտ բանալին, խնդրեմ։ Ինձ համար հաղորդագրություն կա։ Այո, խնդրեմ դրանք։ Ոչ, ոչինչ չեք ստացել։ Որտեղ կարող եմ փող մարել։ Կարող եք մարել, խնդրեմ։ Կարող ենք, որքան եք ցանկանում մանրել։